այսօրվա գրողները, դրողները, այսօրվա գրողները մի քիչ այսպես կրավորական դիրքորոշում ունեն։ Մի օր մեր գրողներից մեկն էր ընդորում տաղանդավոր երիտասարդ արձակագիր, քաղաքի բանուկ խաչմերուկներից մեկում պատահական հանդիպեցինք, ձեռքս այսպես մեկնելով փողոցին իրեն բարի բարևեց, հետո ասացի, ով պիտի գրի այս օրերի վեպը, աչքի առաջ օրերի վեպը, ես չէ, ծրագրերը մշակված կան, արժե զրկել ամեն ինչ ազգային է, դեգեներատությունը դարձնել արժեք արվեստի մեջ։ 3 տարի արդեն ինչ ընկել են գործող քաղաքականության դասագրքերի և ծրագրի հետևից։ Եթե լավ բան անեն, չէ ասի ընկել են, կասեի լավ գործ են անում։ Բարև ձեզ, այսօր մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Դավիթ Գասպարյան։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, մեր հրավերը չմերժելու համար։ Ես էլ շնորհակալ եմ ձեր հրավերի համար, բարի հանդիպեցինք։ Պարոն Գասպարյան, հունիսի 17-ը Սևակի մահվան օրն է։ Դուք աշխատություն ունեք գրված Սևակի կյանքի և գործունեության վերաբերյալ։ Հատկապես Սևակյան մտքերը շատ արդիական են, որը կառանձնացնեք այդ մտքերից, որ դիպուկ հիմա մեր օրերին շատ համահունչ է։ Որը կառանձնացնեմ, անպայման կառանձնացնեմ եղիցի լույս ժողովածուն ամբողջությամբ, որը շատ համահունչ է մեր օրերին, մեր ժամանակներին, և այսպես զտված քաղաքացիական երանգ ունի, շատ կարևոր գիրք է։ Սևակի այսպես նշանակությունը հատկապես այդ գրքում է, նաև նրա հոդվածներում իհարկե։ Առաջիկա 17-ին Սևակի մահվան օրն է, այո։ Մյուս տարի, 1 տարի անց Սևակի 100-ամյակն է։ Արդեն տարը գրորվեց, ինչպես ասում են, և տարակազմիկ մի հանդիսություն պիտի անենք, Սևակը արժանի է դրան։ Ինչպես ասում են, իմ բախտը բերել է այնքանով, որ Սևակին տեսել եմ, ճանաչել եմ, անձնական ծանոթություն ու շփում չի եղել, բայց մնացածները կարևոր են գրողին իր ժամանակի մեջ տեսնելու, իր շրջապատում տեսնելու համար։ Եթե հարմար գտնեք, 1-2 դրվակ կհիշեմ։ Հիշեք։ Թույլ տալիս եք։ Իհարկե։ Ուրեմն առաջին անգամ Սևակին տեսել եմ 3-րդ կամ 4-րդ կուրսի ուսանողի գրողների միությունում Երևանի 2750-ամյակին նվիրված պոեզիայի ցերեկույթ էր։ Մի քանի ընկերներով որոշեցինք գնալ այդ հանդիպմանը։ Մեր դասերը այդ ժամանակ համալսարանում սկսում էին ժամը 2-ից, հետո 2:15, երևի եզակի դեպքերից է եղել, որ դասի հաշվին ուրիշ տեղ են գնացել, որովհետև կարգապահ մասնակցում էին։ Դահլիճն է, նստած ենք, սպասում ենք, նախագահությունում պարոն Սևակն է, որ այդ ժամանակ գրողների միության քարտուղար էր, քարտուղարներից մեկն էր։ Շուրջը նստած են ժամանակի բանաստեղծները, Սևակը բացումն է անում, որ սկսեն ցերեկույթը։ Սևակը նոր առաջին նախադասությունն էր ասում, մեկ էլ դուռը ասես քամին բացեց, հրվեց, դալիճի դուռը հրվեց, մեկ էլ աչքը մեկ քիչ ուշացումով մտավ Շիրազը, հերևից նայում է, ուշուցախ։ Կարծես առաջին անգամը, ու կարծես մարդ չկար, որ ասում, որ իմ նայեր Շիրազ այդ բանն էր։ Շիրազ այդ մտավ իրենից մի 2-3 քայլ հեռավորությամբ, որպես սերով պեներ և քերով պեներ մտան 2 կանայք, որ ուղեկցում են Շիրազին։ Շիրազը երբ մտավ սրա, Պարոն Սևակն ասաց, ընդհատեց խոսքը, ասաց, Շիրազ, ձեր տեղը այստեղ է, համեցեք նախագահություն։ Շիրազը ձայն չանեց, լուր դահլիճի միջանցքով առաջ գնաց մի քանի քայլ, մի ազատ աթոռ գտավ և այսպես ուզեց նստել, դեռ չնստած, այսպես կքանիստ վիճակում ասաց իր բարևորը ասում, ուրտեղ ես կնստեմ, նախագահությունը այնտեղ է,
Հարցավ, հարցերն ավարտեցի, որովհետև Սևակ Շիրազ, այսպես կարծես թե քրական մրցակցություն կար, դե Սևակ Շիրազի փառքը գլխից կար, Սևակն եկավ այդ փառքի մի մասը կարծես իրենով արեց։ Այս մի դրվագն եմ հիշում, հիշում եմ Սևակին Հայաստանի գրողների համագումարում 71 թվականի այս օրերին մռայլ էր, այսպես գլուխ ափի մեջ, այսպես ըստաց էր նախագահությունում, դեռ գրողների միջան քարտուղարներից մեկն էր, շատ մռայլ, հիմա համագումար են, գնում են, գալիս են, խոսում են, անտարբեր բոլորի հանդեպ, և նեղացած հատկապես իր ընկերներից է, թե իմացրեց, ովքեր իր գիրքը արգելված էր, Եղիչ լույսը բանտարկված էր այդ ժամանակ, կարիս են ամեն ինչից խոսում են, բայց այդ գրքի չեն խոսում, մի բերան չեն ասում, այմ արդ այդ գիրք ինչի չեք լույսան ծայում, ինչու է բանտարկված, լուր, լռություն, քարդարություն, նև այդ լռության մեջ Սևակի ցավներ, վիրավորվածություններ ու նեղացածությունը. Այդ իսկ ընդմիջումներին, երբ դա ընդմիջում էր լինում, մոտենում էին առակ, այնպես էր անում, որ մարդիկ իրենց իր կողքին չլիներ, ծխելով, այսպես գնում կարիս էր, և մի քանի օր հետո եղավ այդ դեպքը. Այդ դեպքի մանրամասները ես գիտեմ իրեն շատ լավ ճանաչող մի իրավաբանի հուշերից, Հովհանես Հովսեփյան, եղել է շրջկոմի քարտուղար, այն շրջանների, որտեղ Սևակի գյուղն էր, որտեղ փոխվում են անունները. Այս մարդը եղել է քարտուղար, մոտիկ մարդ, և գրել է հուշեր, շատ մանրամասն. Ըստ այդ հուշերի, ես մանրամասները չեմ պատմել, բայց կասեմ հիմնականը. Դա ավտովթար է, ավտովթար. Եվ այդ վթարի պատճառը առաջին հերթին Սևակի վարջ վարորդ չլինելն էր. Երևի առաջին հայ գրողներից էր, որ մեքենա ձեռք բերեց և վարորդություն էր անում իր մեքենան, որովհետև գյուղում տուն ուներ, հայգի ուներ, հաճախակի պետք է գնար կար. Այդ օրվա նախապատմությունն էր կա, որ պետք է դուրս գար ոչ թե ամսի 17-ին, որ երբ եղավ դեպքը, այլ 19-ին գյուղից պետք է դուրս գար և իրեն ուղեկցող պետք է լիներ, անունն էլ է հայտնի Արմեն անունով մեկը. Այդ Սևակը ավելի առաջ է ընկել, ասել է երկու որդիները կային, հայտնում այրը կար, եթե կարողանամ մեքենան ավտոտնակից բարեհաջող դուրս հանել, կգնամ, կարող էր աջուտախ խփել, ճիշտ չննել, բարեհաջող դուրս է անում և ճանապարհ են գնում. Մանրամասներ կան, շատ մանրամասներ, հուշերի այդ մասը ես տպագրել եմ, շուտով կվերահրատարակեմ, որ ժողովուրդը ի վերջո լեգենդը վերածի իրականության ու ճանաչի։ Եվ վերջո Սևակի մասին ասեմ, հուշի կամ առաջին լավագույն պատարիկներից մեկը վերաբերում է 71 թվականի աշնանը, երբ պաճարկի անվես նրա բանտարկված գիրքը, Եղիցելույս գիրքը, 2.5 բանաստեղծություն էին հանել ընդամենը, շատ բան չէր, կարել էր, այսպես ասած, զիջումներով այդ գիրքը ժամանակին հրատարակել, հետո բանաստեղծությունները կվերահրատարակվեին, լույս կտեսնեին ավելի ճիշտ, բայց այդպես չեղավ, ահա, պաճարկի անվես այդ գիրքը և հիշում եմ հայրս, իմ հայրը, մեծ մանկավարժ է, շատ հայտնի, Վազգեն Գասպարյան, այսպես գիրքը բարձր բռնած, հաղթակած, հաղթանակած, ասես մտավ տուն, ասես գիրքը գնել եմ, հերթերով բաներով մի կերպ գիրքը գնել բերել էր, հիմա այդ գիրքը կա։ Այսպես Սևակի հետ կապված, մեկ էլ մի դրվակ էլ հիշեմ, 71 թվականի հունվարին ես ընդունվեցի գրականության ինստիտուտ և այնտեղ էր աշխատում Պարուշ Սևակը հային գրականության բաժնում։ Այնտեղ ինստիտուտ էր, այցելություններ հաճախակի լինում էի և երբեմն տեսնում էի Սևակին մարդկանց հետ զրուցելիս, անպայման խոսող ինքն էր, անպայման
ծխախոտը ձեռքին եւ այնպես ձեռքով արագ շարժումներով։ Այսքան այսպես տեսողական մնացած արդեն ստեղծագործությունն է, որի մանրակրկիտ վերլուծությունը ես ավել եմ իմ Պարուս Սևակ մենագրության մեջ, լույս է տեսել արդեն 20 տարի, 22 տարի առաջ, վերահրատարակելու ժամանակն է, լրացումներով։ Պարուս Սևակը միշտ համարձակ արտահայտվել է, երբեք չի թաքնվել իր գրչի հետևում, միշտ ասել է այն ինչ կա։ Հիմա շփվում եք ժամանակակից գրողների հետ, եթե համատեք այն ժամանակաշրջանի Պարուս Սևակի ներկայիս գրողների, կատարվում է երկրում իրադարձություններ, չէ՞, արտահայտվում են ըստ ձեզ, խոսում են, ասում են, վերլուծում են։ Շատ կարևոր բան եք ասում, շատ հարցադրում եք, ճիշտ եք անում։ Այ մենք այսօր խոսում ենք մեր եղեռնի մասին, ծանր բանը չէ։ Միշտ հիշում ենք այս ինչը անդրադարձ արեց, այս ինչը պես բանը գրեց, հիմանով հանդես եկավ, այդ բոլորը կա։ Հիմա այսօր, ասենք, մեր աչքի առաջ Ռուսաստանի և Ուկրաինայի բախումն է։ Ամեն ինչ թողնենք մի կողմ, մեծ խոսակցությունը, մեծ պատմությունը։ Վերջերս այդ Կախովյան ջրամբարը պայթեցրեց և քանի բնակավայր մնաց ջրի տակ, քանի մարդ դարձավ անտուն, ես էլ շատ ծանր եմ տանում, ծանր զգացողություն է, այն մարդ կռիվ պատերազմ, իհարկե սա էլ պատերազմի դրսևորումներից մեկն է, բայց ինչ են արել այդ թշվառ մարդիկ, որ նրանց տնավեր արեցիք, անպայման պետք է քաղաքացիական ստապությունն ունենալ։ Հիմա այսօրվա գրողները մի քիչ այսպես գրավորական դիրքորոշում ունեն։ Մի օր մեր գրողներից մեկն էր ընդորում տաղանդավոր երիտասարդ արձակագիր, քաղաքի բանուկ խաչմերուկներից մեկում պատահական հանդիպեցինք, ձեռքս այսպես մեկնելով փողոցին իրեն բարի բարևեց, հետո ասացի, ով պիտի գրի այս օրերի վեպը, աչքի առաջ օրերի վեպը, ասաց, չէ, ես չէ, հա, եթե դու չէ, նա այդպես ասում, այսպես այսօրվա երիտասարդ պոետ համարվողներից մեկը, որ արդեն 80-նանց է, 80-նանց երիտասարդ պոետ է, գրականությունը ասում է, պարտադրություն որ պատմական լինի, պատմականությունը պետք է անել գրականության միջից, եթե այսպես ենք մտածում, գրականությունը հեռանում է իր կոչումից, դառնում է ուրիշ մի բան, գուցե դա էլ ինձ համար է գրականություն, բայց ինձ համար գրականության չափանիշը այն է, որ այդ Սևակյան ընտրեցի, ինչ աչքով, ինչ տեսողականությամբ են գրում, Չարենցի պես հսկանքը… Վերջերս դուք Չարենցի մասին 804 Սեջանոց դուք եք հրատարակել, այդ Չարենցն էլ ասում էր, չէ, միասնություն էր կարոզում, ունի գործեր գրված, համարձակ արտահայտվում էր, կմարամասնեք, երկար տարիներ եք, չէ, աշխատել այդ գրքը։ Այո, ուրեմն ասեմ ձեզ, ես Չարենցին նվիրված բազմաթիվ գրքերի հեղինակ եմ, այդ թվում նաև իր ստեղծագործությունները հրատարակել եմ առաջին անգամ անտիպները, երկու գիրք կա, Նորահայտ Էջեր և գիրք մնացորդած, նաև հրատարակել եմ իր մասին հուշերի երկու գիրք, հուշեր, որոնք նախկին գրքերում ընդգրկված չեն և դեռ էլ նոր հայտնաբերումներ կան։ Չարենցը վիթխարի ներկայություն է, համաշխարհային դեմք է, իր հանճարով, իր ստեղծագործական նկարագրով, իր ներքին ազատությամբ բացառիկ է ամբողջ հայ գրականության համար, այն գրքից մինչև այսօր։ Եվ այն գրքերից մեկը վերջինը վերնագրեց գիրք ճանապարհի, չէ, ի՞նչ է նշանակում գիրք ճանապարհի, գիրք, որ ամբողջ այն Մաշտոցից, Խորենացուց սկսած Կարիսը մինչև Տերյան ու Թումանյան, Թումանյան ու Տերյան, այսպես ասենք, հասնում է իրեն և իրենից շարունակվում է դեպի այս կողմ, ճանապարհի գիրքը և անցյալի և ներկայի համար, շատ մեծ գիրք է։ Իմ գրքերը Չարենցի մասին շատ են, այդ տպագրվել է, անցյալ տարի տպագրվեց 125 ամյակի կապակցությամբ Երիշե Չարենցի կյանքը և ժամանակը վերնագրող գիրք, 804 էջ ավելացրած 16 էջ լուսանկարներ ներդիրի կարգով,
ամբողջական չարեցն էստեղ, հանրագիտարանի սկզբունքով է ժամանակագրական, ոչ մի ավելորդ դատողություն, խողոս պան, որ սկսում են երկել, ճարել, պաստ, ամիս, տպաստ, տարի, ամիս, օր, սկզբնաղբյուր. Բացողը, արագ կարող է գնալ գտնել այդ որտերից է վերցրել, որտերից է ասում. Այստեղ և իր ստեղծագործություններն են, ոչ միայն գեղարվեստական, այլև նամակներ, հոդվածներ և այլն. Այստեղ և իր մասին հուշերն են, և ժամանակի մամուլն է, և ժամանակի արխիվն է, հսկայական աշխատանքի արված. Հուսամ, որ պետք կգա մեր ընթերցողի մեջ ժողովրդին և չարենցա սեգներին։ Երբ որ երեխաներում հայտնվում է գիրքը, վաճառվում է։ Ուրեմն այսօրվա ընթերցող և գիրք հասկացությունը, խոսակցությունը դարձյալ կարևոր շեշտադրում է կանում։ Եվ ես ամեն մի շեշտադրվող հարցը մի առանձին ծրույցի նյութ է ասեմ ձեզ։ Գիրք և ընթերցող շատ ծանր վիճակ է։ Ընթերցող կա, անշուշտ կա, բայց շատ են ընկել տպականակները, գնորդները քիչ են, գնորդը չկա, գրքի տպականակը նվազում է, գիրքը տպագրվում է, ինչքան տպականակը քիչ է լինում, ինչքան գինը թանկանում է, մեկ օրինակի գինը, շատ է թանկանում։ Այդ թանկացած վիճակով տանում ես գրախանութ հանձնելու, գրախանութն էլ իր հերթին տնում է 40% վերադիր, այդեղ և ավելացած արժեքի հարկ։ Գիրքը գրեթե կրկնակի թանկանում է իր ինքնարժեքից, սա էլ դեր ունի գիրքը սպառվելու գործում։ Այնպես չի, գիրքն էլ գրողն էլ մարդ է, գրողն էլ գիրքը տպագրում է, ոչ թե այնպես գիրքը տպագրում է, որ այդ գումարով տպագրի իր հաջորդ գիրքը։ Հիմա այդ գիրքը հիշեցինք, հիմա տպարանում է իմ հաջորդ Չարենց գիրքը, որը առանձին գիրք է, Չարենց մոտ 400-ժանոց գիրքը բավականին նորություն է բերում։ Իսկ այս գիրքը, Չարենց, Երեշե Չարենցի կյանքի և ժամանակը, ունի երկրորդ և երրորդ հատորներ, երկրորդ հատորը պետք է լինի Չարենցի ստեղծագործությունը, երրորդ հատորը պետք է լինի Չարենցի արվեստը, մանրակրկի տարել եմ, հսկայական գործ արված է, պետք է իմի բերեմ և տպագրեմ, բայց այդ վաճակի կազմակերպումը, պետական աջակցության բացակայությունը շատ ծանր են ազդում, շատ ծանր։ Մեկ գիրքը որքան գումար է նստում։ Նայած գիրք, նայած ծանր։ Մնակ Եղիշե Չարենցի այդ 804-ժանոց գիրքը որքան գումար է նստում։ Այդ 804-ժանոց գիրքի մեկ հատի ինքնարժեքը 7500 դրամ է։ Չէ, ձեր ծախսերը ինչքան են։ 7500 դրամը բազմապատկի գիրք 1.5 միլիոն։ 1.5 միլիոն են նստել, չեմ կարծում… Այսինքն դուք չեք հանի այն գումարը… Չեմ կարծում թե… Գումարը, որ ներդրել եք, չի դուրս կա… Երբեք դուրս չի կա, չէ… Նախ գրքի մի հսկայական մասը նվիրում ես, մի մասը տնում ես վաճառքի, այն էլ ամբողջական ինքնարժեքը չէ, մի քիչ ավելի նվազ ես տնում… Առաջ այդպես չէ, մի 5-7 տարի առաջ այդպես չէ, գիտեք… Այնպես է, որ տպագրած գիրքը գոնե այնքան էր վաճառվում, եթե ոչ ամբողջությամբ, գոնե այնքան, որ այդ վաճառված գրքի գումարով կարող էր հաջորդ տպագրվող գրքի վարձը մուծել, գումարը մուծել, գումար է դուք, վճար ես, որ տպագրել, այնպես չի, լինում էր, հիմա հարցը շատ մեծ դժվարություն ունի, շատ մեծ դժվարություն, բայց դե հիմա ես չեմ կարող իմ կյանքի ճանապարհը փոխել, չեմ կարող գնալ դարդան նկարիչ կամ երաժիշտ, իմ գործը, իմ գրականագիտությունը և արածս դեռ շատ ճանապարհ ունի անցնելու, գործ կա անելու, փորձեմ ավարտել։ Վերջերս ձեր հոդվածը կարդացի, որտեղ դուք դժգոհում էիք, որ Հահի և Միջնադարյան գրականությունը դասագրքերից հանում են, կմանրամասնեք այս հարցին։ Այս զրույցի այս մասը կմանրամասնեմ հետևյալ դրվածքով, տեսեք։ Երեք տարի արդեն, ինչ ընկել են գործող գրականության դասագրքերի և ծրագրի եթերից։ Եթե լավ բան անեն, չէ ասի ընկել են, կասեի լավ գործ են անում։ Ընկել են բառը օգտագործում եմ այն առումով, որ կրճատել են
ծրագրում զետեղված հայկրողների անունները, գործերը, որ ամեն ինչ անում են ժամանակակից սովորողին, աշակերտին հեռացնելու այն ազնիվ զգացողություններից, որոնք կոչվում են սեր, հայրենասիրություն, բարձր արժեքներ կան, ամեն ինչ անում են այսպես վերացնելու այդ բոլորը, դա մենք ինչ ում համար են խողանջում մեր զանգերը, մեր աշակերտը վաղը մտնում է կյանք, ում համար են մտնում, եթե մենք երեխային կարտադրում արդա ուրիշների համար, Ռուսաստանի, չգիտեմ, Ամերիկայի, դա ուրիշ մի բան է, մենք պիտի մեզ համար մեր երկիրը այնպիսին լինի, որ հաճելի լինի, ապրելը հաճելի լինի, մարդիկ սիրեն իրենց երկիրը, մնան, բազմանան, շատանան, տեր կամ ունեն իրենց արժեքներին, ոչ թե աշները հենց թարթեն սպասեն ես հայրենիքից, երկրից, տարածությունից արդեն, նրանց համար դառնում է տարածություն. Շատ ծանր բաներ կան և ես մեր վերջին պարտությունները վերագրում եմ գրականության հանդեպ եղած վերաբերմունքին, դասագրքերի հանդեպ ունեցած վերաբերմունքին. Եթե դու արժե զրկում ես օրվա հերոսին, արժե զրկում ես օրվա հերոսին, որպես գործող մարդ, գործող կերպար, ինչպես ես մտածում, որ նոր հերոսներ կծանվեն հայրենիքի համար, այդ ինչպես ես մտածում, եթե դու պարտությունը դարձնում ես մի բան, որ դեպի պարտությունը ուղղում մարդկանց, էլ ինչպես պիտի նրանցից հաղթանակ պահանջես, շատ դժվար, ծանր, հոգեբանական վիճակ է, որովհետև առաջին հերթին գաղափարն է. Այդ 90-ականների մեր հաջողությունները գոնե Արցախյան հարցում, գոնե Արցախյան հարցում, ինչով են պայմանավորված, պայմանավորված են նաև այդ ժամանակվա գրականության ոգով, Չարենց, Շիրազ, Սևակ, ուրիշները, Համոսայան, անուններ ինչ էր, դեռ մտնում էր մարդկանց ոգին, ուժ էր տալիս, կորով էր ներշնչում և հաղթանակ էր նաև բերում. Բայց եթե այդ բոլորը չի մտնում մարդու հոգում ես և մարդը հոգեպես ծնանք, մարդուն երիտասարդին, մարդուն չի ասեմ, երիտասարդին հոգեպես ծնանք ասնում են, հեռանկարը տխուր են, այնպիսին են ու ինչպես դուք հիշեցրիք. Ահա, սա հարցի մի դրվատն է, մյուսը, դասագրքեր, դասագրքերից հանել են ավակ դպրոցի դասագրքերը կոչվում էին հայ գրականություն. Հայ բառը հանեցին սկզբում, հայ բառը, գրականություն թողնա, որովհետև գիտեին, սև գործ են անելու, հայ հետեղ պետք չէր, բայց հետո խորամանկություն արեցին, ոչինչ, թող հայը մնա, մենք էլի մեր սև գործը կանենք, ինչ արեցին, հայ գրականություն անվան տակ ավակ դպրոցի դասարաններում, կեսը արտասահմանյան հեղինակներ են, գրում ենք հայ գրականություն, բոլոր հեղինակները լավ հեղինակներ են, վատ հեղինակ չկա, հեղինակներ են, բայց եթե դու ուզում ես արտասահմանյան գրականություն անցնել դպրոցում, բարի եղիր արտասահմանյան գրականության ծրագիր կազմել, ժամ հատկացնել, դասագիր կստեղծել և անցնել, կծափանենք, բայց դու ինչու ես մերում հայ գրականության հաշվին այդ բոլորն անում, ինչու պիտի անգլերենի քննությունը գա փոխարինի հայրենի քննությանը, մենք հայ մարդ ենք մեծացնում, թե մեկը որը օտար պետք է լինի իր արժեքներին. Շատ դժվար ժամանակներ են և այդ ամենը կառավարող ուժեր կան դրսից. Այդ համաշխարհայնացում կոչվածն է, գլոբալիզացիան կոչվածն է, արժե զրկել կան, ծրագրերը մշակված կան, արժե զրկել ամեն ինչ ազգային է, դեգեներատությունը դարձնել արժեք արվեստի մեջ, չեք տեսնում ինչ է կատարվում մեր այսպես արվեստ կոչված է ասպարեզում, գոնը հեռուստալիքները ոնց են լինի, մի հատ թերթում եք չէ, այդ վայրենի սերիալները, այդ ճչոցները, բղավոցները, այդ նմանակումները սպանել, փախցնել, գողանալ և այլն և այլն, մի արժեքավոր բան չտեսել։ Որպես գրականագետ սյուժեի մասին ինչ կասեք, սցենարը սյուժեն, որ գրվում է սերիալների… Հա, որպես գրականագետ ինչ կասեմ, սյուժեներ գրվում են, սցենարներ գրվում են և յուրաքանչյուր ֆիլմ, յուրաքանչյուր որևէ բան ներկայացում լինի, թե ինչ, դրա հիման վրա է ստեղծում, ընդ որում դրան ասում են բեմարկ, բեմարկ, գրողները կան,
Բայց ես բացի այդ ճիչ, աղմուկ ու բաներից, որ այդ տարիքները հանկարծ լինում են, արագ ուզում եմ փախչել հեռանալ, թե մի տեղից դուրս ես գալիս, մի ուրիշ համապատասխան տեղ ես ընկնում, շատ վատ է. Շատ վատ է հայերենի դրվածքը, հատկապես այդ սերիալներում, այդքան վայրենի հայերեն որտեղից են ճարում. Ես փողոցային հայերեն այն չեմ բերում լսնում եթեր, ինչ են ուզում դրանով ասել, սերունդներին ինչ են ներշնչում դրանով. Այդպիսի այդ վայրենի հայրենը, այդ չիմացյալ գրականությունն էլ մարդուն դարձնում են այնպիսի, որ գնում ու պարտվում են, ոգի չունի, ոգին մեռած է, շատ կարևոր է, ոգին տեղը չեղավ, ով ուզում է սերի, ինչ ուժիտեն ուզում է սերի, ոգին է, ոգին շատ կարևոր է, չես տեսել, ես այսքան փոքր մեկը այնպես համարձակ ոգով խոսում է, դիմացին նահանջում է, թե բայց ոգինը չէ, այդ ոգինը կարող է տանել հաղթանակի չեղած դեպքում պարտության։ Այս 30 տարվա մեջ դուք տեսնում եք մի ֆիլմ, որ մեր ազգային հերոսների մասին լինի։ Եկեք հիշենք Մխիթարս պարապետի ֆիլմը, որ նկարահանել էին, նմանատիպ ֆիլմեր կան։ Դե նշային նվիրված ֆիլմներ, դե իրենց հնարավորությունների սահմաններում ֆինանսական ֆիլմ նկարահանելը շատ մեծ միջոցներ է պահանջում։ Իրենց ունեցած հնարավորությունների սահմաններում այդ ֆիլմներ, դուք մի մոռացեք, ախր նայում եք, չէ՞, ինչ կան ալիքները շրջում ես, անպայման հայ ֆիլմի են, հին ֆիլմերից մի բան ցույց են տալիս, եւ անընդհատ, եւ այս ժողովուրդը նայում է, որովհետեւ այդտեղ արժեք է տեսնում, բարոյական արժեք, մարդկային արժեք, արվեստ, իսկ միտեղ եթե արվեստ չկա, ինչքան ուզում ես ձեր բարով ասած սցենար գրի, դարձի սցենարիստ, մեկ է հեռանկար չունի, զբաղեցնում է, ուղեղները փչացնում է, լեզվով, սյուժեով, այդ սպանություններով, երևի այդքան սպանություններ չեն լինում, որքան այդ իրականում այդքան չեն իրար հոշոտում, որքան այդ սցենարներում, կյանքի ամեն ինչ էլ կլինի, բայց արևմտյան մոդելը այդտեղ էլ բռնել, պարտադրել եւ մարդուն, հայ մարդուն ասել, այ դարձի սպանող, դարձի այդպիսին անբարոյական, այդ ոնց որ դա է նշում, ոչ թե ուզում եմ բարելավել հոգեբանական դրվածքը աշխարհը եւ այլն։ Դուք դաշնակցական եք։ Ես դաշնակցական չեմ, ես ներկայումս անկուսակցական եմ։ Ձեր մասին շշուկներ են տտվում, որ դուք դաշնակցական եք, դրա համար ասացի, որպեսզի ուրեմն ասեմ ձեզ, ես դաշնակցական չեմ եղել, ես եղել եմ կոմունիստական կուսակցության անդամ, սկզբում գուցե այդքան բան չէր իմ մեջ, այսպես ասած, գաղափարական առումով, մի քիչ ձևական բնույթ կար, որովհետև ժամանակներ այդպիսին, բայց հետո երբ երկիրը փոխվեց, քանդվեց, նոր անկախության մեջ մտանք, նոր տեսա, որ այն ինչ լավ բան կար կառուցված, ստեղծված եղել կոմունիստների օրոք, ես ինձ համար մեկ է, որ կուսակցության մարդ կպատկանի, կոմունիստ է, դաշնակցական է, ռամկավար է, այսինչ է, այնինչ է, կարևորն այն է, ինչքանով է ծառայում իր հայրենիքին, ով ուզում է լինի, իր հայրենիքին ծառայեց, ինձ համար ընդունելի է, իր հայրենիքի դեմ դուրս եկավ, ինձ համար ընդունելի չէ, սա է իմ ելակետը, եւ այն մեր աչքի առաջ մոտ 1000 գործարան փակվեց, 1000 գործարան, մարդիկ աշխատում են, ծախում են երկիրը, 1000 գործարան, պատկերացնում եք դա ինչա, այդպես քանդեցին շենքեր, որ հետո դրատեղ շենքեր պիտի կառուցեն, երիտասարդական պալատ ասենք, չկառուցեց, այլ բաներ կատարվեցին մեր աչքի առաջ, որը շատ վատ է, ես այդ բաները չեմ ընդունում, դեմ եմ երկիր քանդելուն, կողմ եմ շենացնելուն, ստեղծելուն, այս դրվագն էլ ասեմ, կար Լենինի հուշարձան մեր հրապարակում, Լենինը բնական է, ժամանակները փոխվեցին, Լենինը պիտի գնար, ընդ որում ոչ թե տանային նետեին մի կողմ, այլ այդ հին արձանները, բաները հավաքեն մի այգում, մի տեղ, եւ թող մնա այդտեղ, թող մնա, եւ ասեմ ձեզ, այցելուներ կլինեն, պատմություն է, պատմության մի էջ, իսկ այն աննման պատվանդանը, չգիտեմ, դուք տեսել եք, գլխարդերն էլ եմ հիշում, ոնց գլխարդերն, հիշում եք, թե չեք հիշում, պատվանդանը, այդ փառապանց պատվանդանը, ինչի քանդեցիք, այդ
Արձանը անեցին, հետո տարան պարկեցին, հետո տարան ուրիշտեղ։ Արձանը պիտի գնար։ Այդ մասին չի խոսքը։ Այդ փալլում պատվանդանը, որ այսօր երեք Լենին ներ կանգնեց, այ մարդ, այսօր դուք գնացեք կանգնեք։ Ամեն օր մեկդ կանգնեք, թող, բայց այդ պատվանդանը չպետք է կանգնեին։ Այդ մենակ չարամիտ մարդը կանգնեին։ Հակահայ մարդը կանգնեին։ Ու այդպես քանի բան կանգնեցին, վերացրեցին, ինչ ազգային է, տեղային է, ինչ երևացով է։ Դու ով ես, որ այսպիսի բան ունենաս։ Ինչ է նշանակում ակադեմիա փակելը։ Ակադեմիա փակելու այսպես առաջարկությունը, մտահիմությունը, ինչ է, դա մահ է։ Դա գերեզմանափորություն է։ Գիտության գերեզման են ուզում փորել։ Ինչու՞, որովհետև մտածում Հայաստանին ի՞նչ գիտություն, ի՞նչ սպորտ, Հայաստանի ի՞նչա, որ տարածություն միայն ու շուկա։ Բերեն իրենց երկրորդական ապրանքը այստեղ իրացնեն, մարդիկ ապրեն, վերջ։ Իսկ հայրենիքը վերածում են տարածության, այս սրանցայ է, թե չէ մարդը ինչ կուսակության է, ինձ համար այդ բառը անունը մի բան է, էությունն է կարևոր, ինչ արեց, այ իր հայրենիքի համար ինչ արեց։ Չէ, ես դաշնակցական չեմ, բայց ոգով և էությամբ հայ մարդ եմ, իսկ հայ մարդը չի կարող, եթե այդպիսին է, չհամարվել նաև դաշնակցական։ Որովհետև դաշնակցական լինել նշանակում է ազգային լինել, ազգային արժեքների համար կռվել, պայքարել, այդ գիծը առաջտանել, ես այդ գծի մարդ եմ, բայց կուսակցությամբ չէ։ Ներկայում դիվանագիտության շահեկան վիճակից, որ խոսեցիք, համարում են, որ խաղաղության պայմանագիրը ելք է, ըստ ձեզ, Թուրքի հետ մենք կարող ենք խաղաղապրել, որպես ավարտ։ Որպես ավարտ։ Հիմա գիտեք, հարցերը և հարաբերությունները պետք է ճիշտ պարզել։ Թուրքիան այսօրվա ամենազարգացած ուժեղ երկրներից մեկն է։ Նրա հավելված Ադրբեջանը 5 միլիոններ մեր աչքի առջև դառնում է արդեն 10 միլիոն։ Նավթը աջուձախ, գազը աջուձախ վաճառում է և Հարստանում։ Այս որ քարտեզին ուշադիր նայեք, այսպես քարտեզի մեջ Թուրքիան և Ադրբեջանը ոնց որ կոկորդիլոսի բացված երախ լինեն այսպես, այս Հայաստանն էլ փոքր մի հատ եղնիկի նման էսը կուլ են տանում։ Շատ ծանր կացության ենք մենք ասել։ Մենք գործ ունենք ուժեղ պին չար ճշնամու հետ, ճշնամին միշտ էլ չար է, ճշնամին ճշնամի է մնում։ Այստեղը մեր ոչ թե ուժով հաղթելու տրամաբանությունը, ուժեղից ուժեղը միշտ կա, միշտ կա։ Եվ մանանդ շուրջներս նաև, տեսենք ՆԱՏՕ-ի երկիրը, ՆԱՏՕ-ի երկրներից մեկն է 1 միլիոն հոնուս բանակ ունի Թուրքիան։ Կատականը չի կարելի, պետք է այն տեղ ժամանակներ ճիշտ դիվանագիտությամբ բարեկամ պիտի գտնենք, բարեկամ երկիր։ Մենք անընդհատ թշնամիներ ենք ստեղծում, մենք բարեկամ երկիր կարծես չունենք։ Ո՞վ է մեր բարեկամ երկիրը։ Խնդրում եմ իմ հարցին, այս անգամ դուք պատասխանեք, կարող եք ասել։ Ռուսաստանը։ Չակերտների մեջ, չէ՞, հարաբերական է։ Աստոստը, որ Ռուսաստանը լինի, բայց մեր աչքի առաջ Ռուսաստանը հակահայ ենքան բանալից ես վերջերս, որ մարդ չգիտի բարեկամը։ Եկե չմորանք ինչպես ընդունեցին սկզբնական շրջանում ռուսներին, երբ որ եղավ այս հեղափոխությունը։ Ուրեմն տեսեք, լավ ու վատ ժողովուրդ կամ երկիր չկա, նայած դու հարաբերությունները ինչպես ես ստեղծում, ինչպես ես խոսում։ Դա էլ արդեն դիվանագիտորեն։ Բա հենց դիվանագիտությունը դա է, նախ դիվանագիտությունն է հաղթում, նախ չէ, և ռազմական ուժը, և դիվանագիտությունը համատեղ են հաղթում կամ պարտում։ Ես որևէ բան չկա, որ ասեմ, մեր դիվանագիտությունը էս բանը տարավ։ Մի քիչ լավ է այն առումով, որ ապրիլի 24-ը բավականին երկրներ ճանաչեցին, դա կարևոր բան է, պիտի ճանաչեն, այդպես պիտի լինի։ Իսկ հիմա հակառակ քաղաքականությունն են ուզում վարել, այդպես չի։ Այս քաղաքականություն երկիր պահելը, պետականության հետ գործ ունենալը, ժողովրդի հետ գործ ունենալը շատ պատասխանատու գործ է, և եթե չես կարողանում, պարզապես պետք է դիրքս տեղեցի չես ուրիշի։ Պարտություն, պարտության հետևից, պարտություն, պարտության հետևից, և դեռ պորոտախոսություն չի լինի այսպես, չի լինի։ Ինչ կարծիքի է, կլինի թե չէ։ Դե կախված է, եթե… Չի լինի, պիտի փոփոխություններ լինեն, պետք է ազգային արժեքների շուրջ համախմբենք, որ կոնե եղածը կարողանանք պահել։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու։